Բարև ձեզ, Արամ ջան, Հայաստանի պետական հեռուստատեսության եթերում Հայապատում հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Այսօր մեր հյուրն է Հայաստանի ազատագրման գաղտնի բանակի ասալայի ազատամարտիկ վան գործողության հրամանատար Վազգեն Սիսլյանը։ Բարև ձեզ, պարոն Սիսլյան։ Բարև ձեզ։ Ուրախ եմ, որ մեզ հյուրն կալեցիք։ Այսօր միասին փորձենք հասկանալ, որտեղից է սկսվում եւ ավարտվում Կիլիկիայի հայության իրավական խնդիրները, ինչու չենք պայքարում մեր այդ փոքրիկ հողակտորի համար, որի վրա այդքան երկար հազարամյակներ գոյատևել ենք։ Ինչպես ձեր մեջ սերմանվեց ազատագրման գաղափարախոսությունը, ինչպես մտակ այդ պայքարի մեջ, միգուցե Կիլիկիայից եկող ակունքներն էին խոսում դրա մասին եւ միջավայրը նպաստեց դրան։ Հարցի առաջին մասին երևի ես կսեմ, իրավականով այսօր չգիտես ինչի ամբողջ հայությունը, ամբողջ հայկական գազմագերությունները խոսում են Արևմտյան Հայաստանի մասին, խոսում են ցեղասպանության մասին եւ այլն, բայց Գիլիկիայի մասին այդպես կողմնակի հիշվում է, ոչ մեկը չի ասում Գիլիկիայի ազատագրման ինչ որ խնդիր դրվի, նաեւ իրավական դաշտում։ Այնպես որ ես կարծում եմ շատ դեպքերում դեռ դեղաշարժ չի գա այդ հարցով, բայց ինչպես իմ մեջ սերմանեց ու իմ ակունքները Գիլիկիային ըլլալու, դա գալիս է իմ բաբիկներն, դադիկներն, որոնք հայրական կողմով Դարսոնից եղած են, մայրական կողմով Դերտյոլ, որը հայերենով ասվում է չորս մարզբան, երևի այդտեղից եկած է, ես անշուշտ լսելով եմ իմացել այդ բոլորը իրենց արմատների մասին։ Իմ մեծ հայրիկները ընդհանրապես այդ հայերեն համարյա չէին խոսում, կամ ընդհանրապես չէին խոսում, ընթացքում փոքր տարիքեն իրենք թորնիկներն սկսան հայերեն սովորել, թորնիկները իրենց բաբիկներն, դադիկներն թուրքերեն թշնամի լեզուն սովորել, ու այդպես իմ արմատները գալիս են արդեն բաբիկներն, դադիկներն, երևի դրանից առաջ էլ կա, բայց ոչ մի դեպքում այդ շարնագությունը անցյալի չեմ գտած դեր, ու դա արդեն չգիտեմ երկրորդական համար եմ կամ ինչ որ բան, բայց գիտեմ, որ այնտեղից ենք ու վերջ, այդքանը ինձ բավարար է, որ ես հպարտությամբ ասեմ, որ պատմական մեր Կիլիկիայից ենք։ Դե մեջ ինչպես սերմաներ են օրեն ազատագրական պայքարի մեջ ընդգրկվելը, դա չեմ ասի, որ չգիտեմ ինչ քաղապարների դեր էին եւ այլն եւ այլն, ու դրա համար չեմ կարծեր, որ այդքան շատ բան կարիքը լար, շատ բանի կարիքը լար, քանի հերիք է, որ գիտնանք ցեղասպանություն տեղի ունեցած է, երկիր են քրաված, երկիր են կործրած, մենք մեզ հարց տալիս էինք, ինչու համար մենք գտնվում ենք Բեյրութում կամ Սիրիայում կամ Օդարաբերում, ու այսքան շատով ինչի համար միշտ խոսում ենք հայրենիքի մասին, եւ որ չունենք, ու չեմ ասում սովետական Հայաստանի մասին այդ տարիներին, ու ժամանակը այդպես եղավ, որ 75 թվական պատերազմ անշուշտ Հնչակյան նաև արմատներով ագումփում մեկ-մեկ խոսվում էր այդ հարցերով եւ այլն, ու գամաց-գամաց երևի իմ մեջ, իմ ընկերների միջոցով, մեր միջոցով, իմ դասախոսների միջոցով դպրոցի այդ միտքը գամաց-գամաց զարգացավ, ու ես չեմ ասեր, որ անպայման ըզգում էի այդ զարգացումը։ Եկավ Լիբանանի պատերազմի դարիները 75 թվականին, միանշանակ ես մեկ անգամ եմ ընդգրկվեցի այդ հայկական թաղամասերի պաշտպանության այդ կորձին կամ բարտականության կամ այդ ծառայության, առանց ասելու, որ ինչ կողմ է եւ այլն եւ այլն, ու առաջի պատերազմի օրերեն, որ հայ երիտասարդները զենքի դիմեցին պաշտպանվելու համար, ես երևի մեկն էի, ու այնտեղ ըզգում էինք այդ մեր նախնիների խնդիրները, արդեն այդ Բուրջամուտ թաղամասը ոնց որ հայրենիքի մի կտորը լար մեր համար,
մեր ծննդավայրը ու ըզգում ենք, որ եթե մի կերպ թուլանանք, նորեն ինչ-որ փոքր տեսակի ցեղասպանություն մեզ կարող է սպասվի։ Քանի այնտեղ հայերի նկատմամբ չէի ասում այդքան թշնամական խնդիր կար, ինչքան պատերազմը ինքը իր դաժանությունները ունի, արդեն պատերազմի ընթացքում որոշ կողմեր սկսում են գողոպտելու մասին խոսել, հարստանալու մասին խոսել։ Եվ մինակ այդ մտքով երևի հայկական թաղամասերու վրա հարցակվել են, մնաց որ Բուրչամուտն էլ լրի հայերի ոսկին այնտեղ էր լսվել խանութները, քաղաքը, որ երկու կտորի բաժանվեց, ու այդ ընթացքում կամաց-կամաց արդեն քաղաքնի բանակն էլ գործունեության տունը սկսած էր, կողքից հետևում է եւ այլն մինչեւ 70-ականների վերջերը կայլ արկալ աստիճանաբար ես ինձ կտա այդ կազմակերպության շարքերի մեջ, համագիր կարգեն եւ այլն, եթե ինձ փախտ վիճակվեց, տարբեր գործողությունները մասնակցել է հետո, որոնք բացահայտված են, փախտ վիճակվեց ղեկավարել ման գործողությունը, որի մասին երևի առանցին Այո, դա առանձին։ Այո, 24 սեպտեմբերին 81 թվականին 4 ընկերներով գրավեցինք Փարիզի դրկական հյուպատոսարանը, 16 ժամը դահանցնվեցինք, դատավարություն, 7 տարի վճիր, 5 տարի բանդարություն, վերադարձ Բեյրութ ու պաշտորվա մեր Հայաստանում։ Պարոն Սիսլյան, մի փոքր գաղափարախոսության մասին ասեք, էլի, որն էր գաղափարը ման գործողության, այսինքն դուք ինչ էիք պահանջում, որն էր պահանջը։ Ես ասեմ, մենք շատ մեր պահանջները գիտենք, որ թուրքը չի կատարելու, բայց այստեղ քաղաքական ակտ պետք է լիներ ու թեման հետևյալներ, երկու անվանական հոգևորական բանդից ազատ արձակել բոլոր հայ քաղաքական բանդարյալներին եւ ինչի՞ չէ 5 քյուրդ եւ 5 թուրք հեղափոխական քաղաքական բանդարյալի ազատ արձակումը։ Հիմա մի դաշվի ինչի համար քյուրդ եւ թուրք ու հազարներով են, ինչու 5-5։ Մենք ուզում ենք ապացուցենք, որ մենք ոչ քյուրդի դեմ ինչ որ հատուկ բան ունենք, ոչ թուրքի դեմ, հետո այնտեղ նաև թերքական եւ քրդական շարժումները արդեն ոտքի ելեր էին իրենց ռեժիմի դեմ պայքարելու, ուզեցինք այդ մեկնալ աշխարհին ցույց տալ, որ Թուրքիայում ճնշվում են մարդիկ, ըլլա օտարազգին, ըլլա իրեն քաղաքացին, որ պետության իշխանությունների այդ տոտալիտար կամ դիկտատորական ռեժիմների դեմ են։ Ու իմ համար ամենակարևոր բանջարներն մեկը հետևյալն էր, որ միջազգային կառույցներին կոչ արեցինք, որ հայկական տարածքներում դեր կանգնեն հայկական մշակութային գոթողներին, որոնք արդեն սիստեմատիկ ձևով թերքական բանակի տնտանոթային վարժությունների թիրախ էին դառնում եւ վարժություն էին անում, նույն ժամանակ հայկական հետքերը կորցնում էին։ Ինչ որ չափով կարողացանք այդ գայլին հասնել, երկու հոգևորականները բանդից դուրս եկան, վերջապես աշխարհը լսեց իրանց մասին, Թուրքիայի վրա ուշադրություն սևեր벳 միջազգային գազմագերություններու ու մարդասիրական այդ գազմագերություններու կողմեն, ու այդպես ու կարևոր հանգամանքներ են մեկը դա էր, որ ուզեցինք կոնե ֆրանսահայությունը, որ սա իրենց խոսքերով էլ ասում եմ, ֆրանսահայությունը արդեն որ հերանում էր հայությունից, իդ իրան ինքնությունը կդավ։ Ու այս վերջերս, երբ որ Ֆրանսիայում եղա 3-4 հոգի մի հանդիպման ժամանակ, այդպես էլ արտահայտվեցին, որ 15-16 տարեկան էինք, 17 տարեկան, ձեր գործողությունը մեզի այդ հայկական ինքնությունը վերադարձրեց ու նորից հայ զգացինք։ Շատերը մինչ օրս այն ընկալում են որպես ահաբեկչական ինչ-որ կազմավորում եւ սխալ ռոպագանդա է գնում դրա շուրջ։ Մեկը միշտ փակենք այդ հարցը եւ ներկայացրեք գաղափարախոսությունը, որն էր։ Բարեբախտ ապար այսօր շատ քիչերն են, որ մեզի համարում են ահաբեկիչներ։ Ես ասեցի այս վերջերը Ֆրանսիա եղա, ու այս վերջերը այդքան ինձ կարևոր չէր, որ այնտեղ եղա ու ազատ էի,
մեր դատավարության ժամանակ, երբ որ դատավարությունը սկսվեց ու թուրքերի իրավաբանը տերորիստ բառը օգտագործեց, մեկ անգամ են դատավորը սաստեց ու կոնկրետ հրաման տվեց, որ այս տարիքում ահապեգիչ բառը, տերորիստ բառը մի հատ էլ չի հնչի, կամ ասեք մարդուն թիմեք մեղադրյալին, այս բարեկային մենք 4 ընկերներս, կամ այս անձը անունով կամ անպաստանյալը, այդքան բան, այնպես որ այդ առաջի օրը մեր դատավարությամբ դա արդեն մեր վրից վերցվեց, ու ուրիշ հարց է, ով ինչպես կասե, մենք ազգում ենք, այդ մենք տերորիստ ենք, թե ազատամարտիկ ենք, իսկ մենք հստակ գիտեք արդեն իմ պատասխանը ինչ կարող է լա, իսկ հարցի մյուս կողմին եթե կամ ինձ համար ուրիշի որակավորումը այդքան կարևոր չէ, բայց դժբախտաբար ես անպայման ուզում եմ անդրադառնամ, վերջերս որ նորից Ֆրանսիայում էի, մի դեպք եղավ, դժբախտաբար ուզում եմ անպայման շեշտել այս մեկը, տաշնակցական ղեկավարները մեկը զանգեց այդ դպրոց ու ասում է տերորիստին ինչպես դպրոց հրավիրում եք և հերոս եք ներկայացնում, դրա համար իմ պատասխանը մեկ կարող է լալ, որ դժբախտաբար նորեն ասում եմ, մեզի տերորիստ անվանող մեկ տաշնակներն են, մեկ էլ թուրքերը արդեն, ուրիշ մեկը չի գա, դե ես իմիջալուս նաև ասեմ, որ այդ ածականից, այդ անունից ալ ես չեմ ամաչում, չեմ վախենում, աշխարը մեզը ստեղծեց, աշխարի այդ լրությունը մեզի այդ քայլին տարավ, հիմա իրենք տերորիստ անվանում են, ես էլ կասեմ շատ մեծ պետություններ պետական տերորիզմի թիմում են, այո, այսօր ամբողջ աշխարհում տերոր է գնում եւ ոչ ոք ձայն չի հանում, պետական օրեն նույնիսկ, դա ավելի մեծ տերորիզմ է իմ համար, քանի իրենց վնասում են ամբողջ մի ժողովուրդ, շատ ժողովուրդներին իրենք որոշում են այդ ժողովուրդների ճակատագիրները, արդյոք իրենք տերորիստներ չեն, պարոն Սիսլյան, նորից վերադառնանք Կիլիկիայի խնդիրներին, գաղտնիք չէ, որ 15 թվականից մինչև 23 թվականը միգուցե դրանից առաջ էլ Կիլիկիայի հայությունը ցեղասպանության է ենթարկվել շարունակաբար, ամբողջ գույքը հարստությունը թողել է այնտեղ և հայաթափվել է ամբողջ Կիլիկիան, այսօր ինչպես մենք պայքարենք մեր այդ գույքի սեփականության, մեր հողակտորի համար, ինչպես որ այսօր մենք պայքարում ենք այսպես ասած Արևմտյան Հայաստանի տարածքների Սևրի տաշնակրի այդպես իրավական տաշտ բերելու հարցով, ես չեմ ուզում բացառել նաև Կիլիկիան որպես Հայաստանի տարածք, ինչպես այսօր Հայաստանի Հանրապետություն, Արցախի Հանրապետություն, ինչի՞ չէ Կիլիկիայի Հանրապետություն էլ թող լինի, Արևմտյան Հայաստանի էլ թող լինի, հետո կմիանան էլի բոլորը, կդառնանք մենք մեկ պետություն, եւ կարծում եմ որ նույն ձևի պետք է պայքարենք ու միշտ չեշտենք, այսօր չի մոռանանք որ տարբեր հանգամանքներով արդեն կաթողիկոս Սարանգա, որը կոչվում է Կիլիկիայի աթոռ եւ այլն, դա ինչ որ մի տեղ աբացույց է, որ մենք նաեւ այնտեղ չեմ ուզում քաղաքական այդ կողմը դանիլ այդ Կիլիկիայի աթոռի պատմությունը, Էջմիածնի աթոռը եւ այլն եւ այլն, բայց վերջապես անունը հիշվում է, ինչպես որ այսօր Արևմտյան Հայաստանի կառավարությունը, մեկ բանը ինձ համար շատ կարևոր է, որ այստեղ հիշվում է Արևմտյան Հայաստան, ամեն տեղ ամեն ականջին կատեցվում է այդ անունը, որ գա այդ մեկը, դուք էլ ցանկանում եք Կիլիկիայի հայության հարցն էլ բարձացվի, չէ, Կիլիկիայի այդ հողերի, մենք միշտ բարձրացնում ենք այդ հարցը, նորից ասում եմ արմատներով Կիլիկիայից ըլալով այդ դրախտավայրը ոնց մոռանանք որպես հայրենիք, չէ որ ձով ունենք, եւ բացի այդ էլ մենք շարունակ աշխարից պահանջում ենք որ ճանաչեն ցեղասպանությունը, բայց երբեք չեն կանցնում հաջորդ փուլ, այսինքն պահանջատիրության փուլը այդպես էլ չենք հաղթահարում, Կիլիկիան էլ այս առումով նույն հարցը կարող ենք Կիլիկիայի հետ կապված էլ ասել, ինչ անենք որ հաղթահարենք այդ փուլը, այսինքն մենք այլևս չպահանջենք միայն ցեղասպանության ճանաչում, այլ անցնենք պահանջատիրության գործընթացին,
Ես կարծում եմ, որ դերսում ծավալված ազգային ազատագրական պայքարը ինչ որտեղ իրեն արդյունքը տվավ, աշխարհին ճանաչել տվավ, եթե պաշտոնապես չէ, այլ տարբեր ձևերով աշխարհին իմացնել տվավ, որ Արևմտյան Հայաստանում, Կիլիկիայում, այդ տարածքներում ցեղասպանություն տեղի ունեցած է եւ մարդիկ իրենց հայրենիքեն զրկված են։ Ես էլ եմ համաձայն, որ արդեն ցեղասպանության ճանաչման հարցը առաջնահերթություն չէ, պիտի ըլլա մեր համար։ Այո, բարոյական մոմենտ է սա, որ ցեղասպանության մասին խոսին, իսկ շարունակությունը, հայրենիքի կորուստը, մենք դրա համար էլ, երբ որ գազմագերությունը հիմնադրվեց ու հիմնադրողները պատահական մարդիկ չէին եւ կային հոգեվորականներ, մտավորականներ, ու պատահական չէ այդ անունը Հայաստանի ազատագրության հայ քաղաքնի բանակ, ցեղասպանության ճանաչման ինչ որ գազմագերություն չէր Հայաստան ազատագրելու, եւ հատուկ հայ անունը շեշտված է հայ քաղաքնի բանակ, որ չասեն Հայաստանի ազատագրության քրտական բանակ չլինի։ Հնագույն ժամանակներից սկսած Կիլիկյան միշտ հայերի ձեռքի տակ եղել, այսինքն հայերը միշտ այնտեղ բնակեցված են եղել, հետո զորթակավորություն հիմնեցին, խաչակրած արշավանքների ժամանակ մեծ ազդեցություն ունեցան, այսինքն այդ հողակտորը, ծովերի արանքում գտնվող հողակտորը շատ կարևոր է եւ աշխարհակաղակական տեսանկյունից, ինչու՞ չէ։ Այդ տեսանկյունից եւս մենք պետք է դիտարկենք Կիլիկիայի վերադարձը եւ այն նախնիների քննարկումը։ Անշուշտ, անշուշտ, մեր հայրենիքն է վերջապես դիտարկելու կամ ինչ որ մենք մեզի համոզելու խնդիր չունենք այստեղ։ Մյուս կողմենալ փորձում ենք օտարներին համոզել, որ սա մերն է, բայց մենք մեր մեջ համոզված չենք։ Դժբախտաբար այսօր մարդիկ են գտնվում, երիտասարդներ, ոչ երիտասարդներ, դուք հավատում եք, որ մի օր թուրքերը մեր հողերը կտան։ Այդ հարցը հայի մեջ են, պետք է հանվի արդեն, իմ կարծիքով։ Արդյոք կդան, ոչ չեն դար, բայց մենք պատրաստ ենք վերցնելու, այո, պատրաստ ենք, դա պետք է ասվի։ Թուրքի բանակը հզոր է, մենք ով ենք, ինչ ենք, մենք շատ բան ենք։ Եվ ինչ պետք է դրա համար անենք, այսինքն մենք պատրաստ ենք, ինչ իմաստով ենք մենք պատրաստ, բարոյահոգեբանական առումով, ռազմական առումով, գաղափարապես, ինչպես ենք մենք պատրաստ եւ ինչ պետք է անենք, եթե դեռ չենք հասել այդ քայլին։ Առաջի հերթին ես կարծում եմ հավատքով պետք է լցվենք, որ այդ հողերը մերն են, հավատանք, որ մի օր վերադառնալու ենք, մենք մեզ համոզենք առաջի հերթին, ու հիմնական խնդիրների շուրջ գոնե հայությունը միասնական լինի, դա իմ համար, չգիտեմ, գերեւի ընդհանուրի համար խնդիր է, երկիրը բոլորիս համար է, ինչ որ մի մտքի, մի անցի, մի չեմ գիտերքը մահաճյուքի համար չէ, խնդիր կա, ունինք, այո, ես կարծում եմ, որ Թուրքիան էլ այսպես չի մնալու, հետո չասենք նորեն, իրենց բանակը հզոր է, մենք ով ենք, ինչ ենք եւ այլն, մենք պատրաստ ենք վերադառնալու։ Շատերը ասում են, «Ահ, ասենք դե դվին, լավ գիտեք այդ ստանդարտ հարցերը, ով կգնա այնտեղ ապրելու»։ Ախր մեկը թող չերթա, բայց մերը թող լինի, վերջ մերն է, մեր հայրենիքն է, ինչ ալլան է կփնակեցվի, ինչ ալլան է այնտեղ, այսպես իշլամացած հայերը իդ հայ կդառնան, ունինք փնագիր, ոչ մեկին վերադառնալուն կարիքը չի գա, բայց ես կվերադառնամ։ Դուք նաև Կիլիկիա նավի անդամ եք, եւ ինչ է դա ձեզ համար խորհրդանշում, չէ՞ որ մենք հնագույն ժամանակներից նավաշինական արմատներ ունենք, հմտություններ ունենք։ Ինքնին ասեմ, Կիլիկիա նավը ինքնին պատմական փաստ է, որ մենք ունեցել ենք նավաշինության մշակույթ, աշխար ենք դուրս եկել, ծով ենք դուրս եկել, ու Կիլիկիա նավը դա մի հատը չէ, որ այդ տեսակով գա, շատ տեսակներ կան, քանի որ ակումբի անդամ եմ, շատ եմ տեսել այդ նկարները, բաները, էսկիզները, թե ինչ նավաշինական բաներ կան, ու ես Կիլիկիա նավի
անդամը լալով ու հաճախ գնալով Կիլիկիան նավ ընդեղ ներսը կամ թուրսը նավի վրա, ես զգում եմ, որ իմ հայրենիքի Կիլիկիայի մի կտորի վրա եմ։ Միջալուց ասեմ, որ նավի մեջ այդ սեղանն էլ, որտեղ խումբը անդամները ճաշում ենք, երբ որ գնում ենք ընդեղ, փայտերը Կիլիկիայից են բերված, մշակված, նույնիսկ ես ֆրանսացիների եկած էին հարցազրույցի, ես հատուկ իրենց տարի Կիլիկիանավ իմ հարցազրույցը ընդեղ արեցի ու բացատրեցի այդ փայտի իմաստը, իմ հայրենիքի մի մասը, որ այստեղ է։ Այդ նման բաներով ես ուզում եմ, որ մարդիկ էլ ուշադրություն դարձնեն, ոչ թե կոնկրետ Կիլիկիանավի վրա որպես փայտով շինված մի նավ, այլ պատմություն է դա։ Ես ասում եմ, պատմություն է դա, փաստեր են։ Այսօր Ադրբեջանը, չգիտեմ, հողի մեջ մի հատ մեխ է գտնում, ուց դրանից դարձնում է մշակույթ, չգիտեմ ինչ, 5000 տարվա ադրբեջանական մեխ եւ այլն, եւ այլն։ Ու մենք հսկա նավ ունենք Կիլիկիա եւ չենք կարողանում դա պատմականորեն ճիշտ օգտագործել։ Այսինքն, թեկուզ մեր նավաշինական այդ հնագույն հմտությունները ի ցույց դնել աշխարհին եւ ասել, որ մենք էլ ծովուն էինք համաշխարհային այդ նավային առևտրի մեջ կայինք։ Դեղեք այդ ուղղությամբ շատ խորացած են, ես ասեմ, իմ ես այդքան չէ, ինչքան տղեկը մեր նավաբեդի եւ այլն, շատ են խորացած միջազգային նավաշինության, այդպես ծովային ճանապարհորդների հետ շատ մեծ կապեր ունեն, փորձում են մարդկանց արդեն համոզել, մարդիկ էլ համոզված են ու շատերը զարմացած են, անակնկալի եկած, որ հա եկել է 4 ցամաք տեղ ծով չունի, նավը ուրտեղ են, ու իրենք արդեն հասկանում են, որ մենք ծով ունեցած ենք ու քալուի է այդ օրը, որ այդ մեր նավերը նորեն այնտեղից ճամփորդելու են։ Իհարկե, շատ շնորհակալություն, պարոն Սիսիան, հուսանք Կիլիկիան մի օր հայկական հողերի մեջ կգտնվի եւ կվերադարձնենք այն։ Շնորհակալություն, այսօր այսքանը, հաջողություն։